Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, Facebook-յան իմ ընկերներ, TikTok-յան հետևորդներ, YouTube-յան հետևորդներ։ Այսօր ես այցելել եմ Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարություն, որպեսզի Տիկին Սրփուհի Գալյանին, Արդարադատության նախարարին, ուրեմն դիմում ներկայացնեմ։ Դիմումը ներկայացվել է 10 թերթից բաղկացած, միևնույն ժամանակ այդ դիմումի հետ միասին ուրեմն կցվել է 210 թերթից բաղկացած, պատկերացնում եք 210 թերթ արդեն ուրեմն հավաքվել է դիմում եւ պատասխաններ, այսինքն այս ամբողջ ընթացքում ես ինչ դիմում որտեղ որ ներկայացրել եմ բոլոր կառույցներին եւ նրանց տրված պատասխանները, դրանք ամբողջական ուրեմն խմբագրել ենք եւ այդ 210 թերթից բաղկացած դիմում պատասխանները 10 թերթ դիմումի հետ միասին ուրեմն ներկայացվել է Արդարադատության նախարարին Տիկին Սրփուհի Գալյանին։ Դրանից հետո այցելել եմ Էրեբուն եւ Նուբարաշեն վարչական շրջանների քննչական կոմիտե, որպեսզի դատաբժշկական կրկնակի փորձաքննության ուրեմն եզրակացության վերաբերյալ հասկանամ ինձ ուրբաթ օրը պետք է քննիչին տեսել էի, եթերի ժամանակ նախքին ասել եմ, ասեց ես կզանգահարեմ, Արման ջան կգաս կվերցնես, բայց չզանգահարեց, ուրբաթ օրը ինձ այդ եզրակացությունը չտվեց կրկնակի փորձաքննության, դիմացը շաբաթ կիրակի էր, հետո այսօր երկուշաբթի, այսօր գնացել եմ, նոր այսօր դատաբժշկական փորձաքննության կրկնակի եզրակացությունը վերցրել եմ ուրեմն այնտեղից, ստորագրե վերցրել եմ։ Հիմա կարդանք միասին ուրեմն այս դատաբժշկական փորձաքննության եզրակացության ուրեմն որոշումը։ Սիրելի ժողովուրդ, վերջապես 4 ամիս անց, 4-րդ ամիսն է, էլի, այսինքն ապրիլի 23-ին 2026 թվականի ես հաղորդում եմ ներկայացրել, մի հատ էլ ամեն ինչը վերհիշենք ու անցնեմ կարդամ մի հատ հասկանանք ինչ որոշում են կայացրել։ Դրանից հետո դատաբժշկական փորձաքննությունը տեղի ունեցել, որի պատասխանի մասին դուք տեղյակ եք եկել էր առ ոչինչ, այսինքն ոչ առաջացման մեխանիզմներն էր ասված դրա մեջ, ոչ էլ վաղեմության ժամկետներ նշված։ Այսինքն կոնկրետ դատաբժիշկը իր մասնագիտական գործողությունների մեջ թերացել էր եւ առաջացման մեխանիզմների վերաբերյալ որևիցե մի բան չէր նշել եւ ժամկետի առումով եւս վաղեմության ժամկետի առումով որևիցե մի բան չէր նշել։ Ես դրա համար նորից կրկնակի դատաբժշկական փորձաքննության միջնորդություն ներկայացրեցի Էրեբունու քննչական կոմիտե, որը տեղյակ եք 30 օր շարունակ ինձ քննիչ Նարեն Ազարյանը չէր ընդունում միջնորդությունս, Տիկին Ավդալյանը Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի մամլոք արտուղարը միջնորդեց, ես խնդրեցի իրենց, որպեսզի միջնորդեն, որպեսզի ինձ ընդունի, ես միջնորդությունս ներկայացնեմ, միջնորդությունս ներկայացվեց 30 օր անց, այսինքն իմ ժամկետից, իմ կյանքից 30 օր իզուր ոնց որ սենց ինձ սադերժ կարեցին, ինձ պահեցին այդ 30 օրը, որ 30 օր առաջ կարային այդ միջնորդությունը վերցնեին եւ ի վերջո կարային ի սկզբանե դատաբժշկական եզրակացության մեջ վաղեմության ժամկետը եւ առաջացման մեխանիզմները նշեին, բայց չեն նշել։ Սա մեջ էլ եմ դիտավորություն տեսնում, բայց ինչևից է։ Հիմա հասկանանք ժամկետների առումով այս նոր ուրեմն փորձաքննության եզրակացության պատասխանները ինչպիսին են եկել եւ ժամկետների առումով եկեք միասին ընթերցենք։ Ուրեմն փորձագետի եզրակացություն թիվ 12/K 2026 թվական Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Էրեբունի եւ Նուբարաշեն վարչական շրջանների քննչական բաժնի քննիչ Նարեն Ազարյանի 21/07/2026 թվական թիվ 12-15-74-26 քրեական գործի նյութերով որոշման համաձայն ստացված 23/07/2026 թվական։ Դատաբժշկական գիտագործական կենտրոն։ 3 մասնագետներ, որոնցից մեկը դոցենտ պրոֆեսոր է եղել, խմբային է եղել ուրեմն կրկնակի դատաբժշկական փորձաքննությունը։ Փորձաքննությունների գծով ԵՊԲՀ-ի դատական բժշկության ամբիոնի դոցենտ ԲԳԹ 38 տարվա ստաժ ունեցող ուրեմն դատաբժշկական փորձագիտական կենտրոնի ուրեմն տնօրենի տեղակալ Մյուսը
աշխատանքային ստաժով ԵԱՄ Մարկոսյան, ԴԲԳԳԿ-ի Երևան քաղաքի ԴԲՓ բաժնի փորձագետ 5 տարվա աշխատանքային ստաժով, մյուսը ՏԱ Վարդանյան, էլի ԴԲԳԳԿ-ի բարդ փորձակնությունների բաժնի դատաբժիշկ փորձագետ 6 տարվա աշխատանքային ստաժով։ Դատաբժշկական փորձակնության ենթարկեցի Արման Ալբերտի Գալստյանին, ծնված մի խոսքով 30/05/1990 թվականի, բնակվում է ինչ էսին հասցեն է ասվում ստե, ներկայացվել է անձի իսկություն ասած մի խոսքով։ Ուրեմն փորձակնության ներկա են գտնվել ԳԿ Հարությունյան, ԵԱՄ Մարկոսյան, ՏԱ Վարդանյան։ Փորձակնությունը սկսված է 23/07/2026 թվականին։ Փորձակնությունը ավարտված է 31/07/2026 թվականին։ Այսինքն հուլիսի 23-ին միջնորդությունս ներկայացրել եմ եւ ինձ հետ կրկնակի փորձակնություն է անցկացվել հուլիսի 23-ին։ Այդ 3 դատաբժիշկների, որոնցից մեկը դոցենտ պրոֆեսորի մասնակցությամբ եւ փորձակնությունը ավարտված է եղել 31/07/2026 թվականին, այսինքն հուլիսի 31-ին։ Բայց ես փորձակնության պատասխանը քննչական կոմիտեից, Երևանում քննչական կոմիտեից, էլի այսօր ես եմ գնացել, ինձ ոչ մեկ չի զանգել, չի ծանուցել, էլի ես եմ գնացել, իմ գնալու շնորհիվ այսօր նոր ստացել եմ, այսինքն արձանագրենք 31 հուլիսի, այսօր օգոստոսի 17-ն էր, օգոստոսի արդեն դե օրը ֆռացել է 18-ն, բայց ես 17-ին եմ վերցրել։ Այսինքն դուրս է գալիս, որ 18 օր էլ ստեղից պահել են քննչական կոմիտեում, դատաբժշկական փորձակնության կրկնակի ուրեմն եզրակացության պատասխանը, որ ինձ պետք է տրվեր 18 օր առաջ, այսինքն պետք է տրվեր 31-ին ամսի, կամ եթե ոչ 31-ին, գոնե օգոստոսի 1-ին կամ 2-ին, կամ 3-ին, բայց ինձ տրվել է ամսի 17-ին, օգոստոսի 17-ին, սա արձանագրենք։ Հիմա ասենք ուրեմն այս փորձագիտական եզրակացության կրկնակի պատասխանը հասկանանք ինչ պատասխան է եկել։ Այստեղից կարդանք օբյեկտիվ քննության տվյալներ։ Փորձաքննվողը նորմալ մարմնակառուցվածքով է, բավարար սնվածությամբ, մաշկային ծածկույթները եւ տեսանելի լորձաթաղանթները բնականon գունավորման են, ենթամաշկային բջջանքը զարգացած, ոսկրամկանային համակարգը առանց տեսանելի առանձնահատկությունների, գիտակցությունը պարզ, տարածության եւ ժամանակի մեջ կողմնորոշումը պահպանված, շարժումները բոլոր հոդերում պահպանված են, աջ նախաբազուկ դաստակային հոդի ներսային մակերեսին ուղղաձիգ աղեղնաձև արկա է գծային ձևի թույլ վարդագույն հարթ մակերեսով եւ հարթ եզրերով գծային ձևի սպի 1.4, 1.5, 0.2 սանտիմետր չափսերով։ Նույնպիսի սպի արկա է աջ դաստակի թիկնային մակերեսին 1.0, 0.3 սանտիմետր չափսերի։ Սպիերը նուրբ են, շոշափելիս շարժուն են, անցավ, փափուկ համակազմվածքով։ Դաստակի թիկնային մակերեսին արկա է հետվիրահատական կարերի հետքերով անկանոն ընթացքով անհարթ մակերեսով մոխրավարդագույն սպի, որը ձգվում է թեք լայնակի ուղղությամբ, դաստակում մատների շարժումները քիչ սահմանափակված են, ըստ փորձաքննվողի պայմանավորված նախկինում մինչ այս փորձաքննության դեպքը բալգարկա սղոցով դաստակը վնասվելու հետևանքով։ Այսինքն այս աջ ձեռքս բալգարկայով վնասվելու փաստն է արձանագրում դատաբժիշկը, որը կապ չունի այս քրեական վարույթի հետ։ Այս ընդգծենք։ Հիմա ասենք առաջ։ Հետևություններ։ Ելնելով վերոգրյալից եւ պատասխանելով որոշմամբ փորձաքննությանը առաջադրված հարցերին, հանձնաժողովը հանգում է հետևյալ հետևությունների։ Այսինքն ինքը ընդհանուր է, էլի նայեմ, կապ չունի ձեռիդ վրա որտեղ ինչ շռամ բանը սպի ունես, էլի։ Նաեւ դա էլ է արձանագրում, էլի նկատի ունեմ։ Համաձայն փորձաքննությունը ներկայացված բժշկական փաստաթղթերի, փորձագետի թիվ 0776 եզրակացության եւ սույն փորձաքննության ընթացքում իրականացված օբյեկտիվ
քննության տվյալների Արման Ալբերտի Գալստյանի ստացած մարմնական վնասվածքները աջ նախաբազուկ դաստակային հոդի եւ աջ դաստակի շրջանների սպիերի նախկինում կտրված վերքերի ձևով հասցված են սուր կտրող գործիքով կամ գործիքներով։ Այսինքն առաջացման մեխանիզմը դատաբժիշկները արդեն իսկ նշել են այս դատաբժշկական եզրակացության մեջ, որը նախկինում նշված չէր։ Արդյոք հնարավոր է սուր կտրող բութ գործիքի ներգործության շնորհիվ լինել, թե ոչ։ Այ հիմա այս եզրակացության մեջ նոր նշված է, որ կարող էր նշված լինել 3 ամիս առաջ այն սկզբի դատաբժշկի ուրեմն փորձականության հետևանքով։ Բայց արձանագրենք, արդեն իսկ նշվել է, որ այո, կարող էր հասցված լինել սուր կտրող գործիքով կամ գործիքներով, որոնք եւ առանձին եւ միասին վերցված առողջությանը թեթև վնասի հատկանիշներ չեն պարունակում։ Ինչ վերաբերվում է նշված սպիերի նախկին կտրված վերքերի առաջացման վաղեմությանը, այս էլ արդեն ժամկետի վերաբերյալ է ասում, ապա ինչպես եւ նմանատիպ վնասվածքների վաղեմության որոշման այլ դեպքերում, դրանց վաղեմությունը հնարավորինս ստույգ հնարավոր է լինում որոշել դեպքի հետ կապված բժշկական փաստաթղթերի առկայության պայմաններում, որոնք տվյալ դեպքում բացակայում են, սակայն տվյալ դեպքում նկատի ունենալով սպիերի առանձնահատկությունները չի բացառվում դրանց առաջանալու հնարավորությունը որոշման մեջ եւ փորձաքննվողի կողմից նշված ժամկետներում։ Այսինքն սրանով արձանագրում ենք, որ ելի նորից խմբային մեր դատաբժիշկները փորձագիտական կենտրոնի ասում են, որ այո կարող է լինել նշված ժամանակահատվածում, որը նորից եւս անցած դատաբժշկական փորձաքննության եզրակացության մեջ նշված չէր, բայց այս դատաբժշկական փորձաքննության կրկնակի դատաբժշկական փորձաքննության մեջ արդեն իսկ նշված են ժամկետը եւ առաջացման մեխանիզմը։ Սա էլ արձանագրենք, ելի նորից անցնենք առաջ։ Իսկ ինչ վերաբերվում է տարածության մեջ նշված վնասվածքների առաջացման մեխանիզմին, ապա հաշվի առնելով դրանց բնույթը, անատոմիական տեղեկատվությունները չի բացառվում դրանց առաջանալը որոշման մեջ եւ փորձաքննվողի կողմից նկարագրված հանգամանքներում։ Այսինքն տարածության մեջ, սա էլ արձանագրենք, առաջանալը չի բացառվում, որ կարող է լինել։ Սա դատաբժշկական փորձագիտական կենտրոնի տնօրենի տեղակալ փորձաքննությունների գծով ԲԳԹ եւ ՊԲՀ-ի դատական ուրեմն բժշկության ամբիոնի դոցենտի կողմից եւ նաեւ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության դատաբժշկական փորձագիտական կենտրոնի Երևան քաղաքի դատաբժշկական փորձաքննությունների բաժնի փորձագետի եւ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության դատաբժշկական գիտագործական կենտրոնի բարդ փորձաքննությունների բաժնի դատաբժշկական փորձագետի ուրեմն պատասխանն է, եզրակացությունն է, որը ես ընթերցեցի ձեզ, ուրեմն ի վերջո 4 ամիս անց արդարությունը իր ձայնը բարձրացրեց 4 ամիս անց իմ կյանքի, իմ առողջության, իմ երեխաների եւ առհասարակ իմ կնոջ, իմ ընտանիքի ուրեմն այս կտանքների գնով։ Սա արձանագրեցինք։ Նոր արդեն հիմա քրեական հետապնդում հարուցելու վերաբերյալ արդեն իսկ վաղը փորձենք հասկանանք ինչ ընթացքի մեջ է, որտեղ սրան էին սպասում, որ քրեական հետապնդում հարուցեն, այսինքն տվյալ քրեական գործի արդեն իսկ նախաձեռնված վարույթի կապակցությամբ։ Հիմա ընթերցեմ այսօրվա իմ դիմումը, որը ներկայացվել է Հայաստանի Հանրապետության արտադրության նախարար Տիկին Սրփուհի Գալյանին։ Դիմում Անչափահաս երեխաների միջազգային տեղափոխման, նրանց գտնվելու վայրի եւ վիճակի վերաբերյալ տեղեկության, բացակայության, ծնողական իրավունքների փաստացի սահմանափակման, պետական մարմինների կողմից ձեռնարկված միջոցների անարդյունավետության, իրավական պաշտպանության մեխանիզմների չգործարկման եւ դատական գործընթացի անհամաչափ ձգձգման վերաբերյալ։ Հարգելի Տիկին Սրփուհի Գալյան, հարգելի Տիկին նախարար, ես Արման Ալբերտի Գալստյանը սույն դիմումով կրկին դիմում եմ Հայաստանի Հանրապետության պետական համակարգին, այս անգամ խնդրելով ձեր որպես Հայաստանի Հանրապետության արտադրության նախարարի եւ հատկապես երեխաների միջազգային առևանգման քաղաքացիական ասպեկտների վերաբերյալ միջազգային իրավական մեխանիզմների շրջանակում իրավասու պետական մարմնի ղեկավարի միջամտությունը։
Սույն դիմումը ներկայացնելու անհրաժեշտությունն առաջացել է այն պատճառով, որ իմ կողմից արդեն իսկ իրականացվել են բազմաթիվ իրավական եւ վարչական բնույթի գործողություններ, ներկայացվել են դիմումներ եւ տեղեկատվություններ տարբեր պետական եւ իրավասու կառույցների, այդ թվում մարդու իրավունքների պաշտպանության ուղղությամբ գործող մարմիններին, սակայն մինչ այս պահը չկա այնպիսի իրական շոշափելի եւ իրավական արդյունք, որը կապահովեր իմ անչափահաս երեխաների իրավունքների պաշտպանությունը, նրանց գտնվելու վայրի պարզումը կամ իմ եւ երեխաներիս միջև ընտանեկան կապի վերականգնումը։ Ավելին, ստեղծված իրավիճակը ժամանակի ընթացքում ոչ թե լուծվել, այլ խորացել է։ Այսօր ես կանգնած եմ մի իրավիճակի առջև, երբ չգիտեմ իմ անչափահաս երեխաների ներկայիս ճշգրիտ գտնվելու վայրը, չունեմ նրանց առողջական վիճակի վերաբերյալ պատշաճ եւ պաշտոնապես հաստատված տեղեկություն, չունեմ նրանց կրթության, կենցաղային եւ սոցիալական պայմանների վերաբերյալ տեղեկություն, զրկված եմ երեխաներիս հետ բնականon եւ անմիջական հաղորդակցությունից, հաստատի չեմ կարողանում իրականացնել իմ ծնողական իրավունքների ամբողջությունը, իսկ պետական տարբեր մարմիններին դիմելուց հետո մինչ օրս չեմ ստացել այնպիսի իրավական արդյունք, որը վերացներ կամ էականորեն նվազեցներ այդ խախտումները։ Այս հանգամանքների համակցությունը իմ համոզմամբ պահանջում է ոչ թե հերթական ձևական գրագրություն, այլ պետական մարմինների կողմից իրականացված գործողությունների ամբողջական իրավական գնահատում եւ արդյունավետ միջգերատեսչական գործընթացի ապահովում։ Գլուխ 1. Փաստական հանգամանքները։ Ես Արման Ալբերտի Գալստյանս եւ Ռուզաննա Ղևոնդի Ալավերդյանը ամուսնացել ենք 2016 թվականի հունիսի 9-ին։ Մեր ամուսնությունից ծնվել են անչափահաս երեխաներ, որոնց նկատմամբ գործող օրենսդրության համաձայն երկու ծնողներն ունեն հավասար ծնողական իրավունքներ եւ պարտականություններ։ Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգրքով ամրագրված է ծնողների իրավունքների եւ պարտականությունների հավասարության սկզբունքը։ Միառժամանակ երեխայի իրավական կարգավիճակից բխում է նրա ծնողներին ճանաչելու, նրանց հոգատարությանը արժանանալու եւ նրանց հետ հարաբերություններ պահպանելու իրավունքը։ Սակայն ստեղծված իրավիճակում երեխաների մայրը Ռուզաննա Ղևոնդի Ալավերդյանը առանց իմ համաձայնության եւ իմ կամքին հակառակ երեխաներին տեղափոխել է Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի տրամադրած տեղեկատվության համաձայն Ռուզաննա Ղևոնդի Ալավերդյանը եւ երեխաները 2025 թվականի դեկտեմբերի 2-ին Զվարթնոց միջազգային օդանավակայանից մեկնել են Ռուսաստանի Դաշնություն Կրասնոդար քաղաք։ Այդ փաստաթուղթը ներկայացվել է նաև իմ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանին հասցեագրված դիմումին կից։ Միևնույն ժամանակ ինձ համար անհայտ է երեխաների ներկայիս կոնկրետ գտնվելու վայրը։ Ես չեմ ստացել այնպիսի տեղեկատվություն, որը հնարավորություն կտար ինձ համոզվելու, որ երեխաները գտնվում են անվտանգ պայմաններում, ստանում են անհրաժեշտ խնամք, կրթություն եւ բժշկական ծառայություններ, ինչպես նաև պահպանվում է նրանց եւ իրենց հոր միջև կապը։ Այս իրավիճակը հատկապես մտահոգիչ է այն պատճառով, որ երեխաների գտնվելու վայրը հայտնի չլինելու պայմաններում ինձ համար անհնար է ոչ միայն իրականացնել ծնողական իրավունքներ, այլև որպես ծնող կատարել երեխաների իրավունքների եւ օրինական շահերի պաշտպանության իմ պարտականությունները։ Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգիրքը ծնողներին դիտարկում է որպես երեխաների իրավունքների եւ օրինական շահերի պաշտպաններ։ Հետևաբար, երեխաների գտնվելու վայրի մասին տեղեկության բացակայությունը ինձ համար հանդիսանում է ոչ միայն անձնական կամ ընտանեկան խնդիր, այլ ծնողական իրավունքների եւ երեխաների իրավունքների պաշտպանության իրականացման խոչընդոտ։ Գլուխ 2. Երեխաների հետ շփման իրավունքի փաստացի սահմանափակումը։ Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգրքի գործող կարգավորմամբ երեխայից առանձին ապրող ծնողն իրավունք ունի երեխայի հետ շփվելու, մասնակցելու նրա դաստիարակությանը եւ կրթության հարցերի լուծմանը, իսկ այն ծնողը, որի հետ երեխան ապրում է, չպետք է խոչընդոտի մյուս ծնողի հետ երեխայի շփմանը, եթե այդ շփումը չի վնասում երեխայի ֆիզիկական կամ հոգեկան առողջությանը կամ բարոյական զարգացմանը։ Ավելին, գործող կարգավորմամբ
երեխան ինքն ունի իր ծնողների հետ շփվելու իրավունք, եւ եթե ծնողները ապրում են տարբեր պետություններում, երեխան իրավունք ունի պահպանելու կանոնավոր անձնական հարաբերություններ եւ անմիջական շփումներ ծնողների հետ, բացառությամբ այն դեպքերի, երբ դատարանի որոշմամբ այդ շփումը հակասում է երեխայի լավագույն շահերին։ Այսինքն, ծնող-երեխա կապի բացակայությունը չի կարող ինքնաբերաբար հիմնավորվել միայն այն փաստով, որ երեխան գտնվում է մեկ այլ պետությունում։ Ընդհակառակը, տարբեր պետություններում գտնվելը իրավական համակարգի համար ստեղծում է լրացուցիչ պարտավորություն համապատասխան միջազգային եւ ներպետական մեխանիզմների միջոցով ապահովելու երեխայի եւ ծնողի կապը։ Իմ դեպքում այդ կապը փաստացի բացակայում է։ Ես չեմ խնդրում ապահովել ինձ համար որևէ արտոնություն կամ առավելություն մյուս ծնողի նկատմամբ։ Իմ պահանջը վերաբերում է միայն այն բանին, որ օրենքով ճանաչված իմ ծնողական իրավունքները եւ երեխաներիս իրենց հոր հետ հարաբերություններ պահպանելու իրավունքները չմնան միայն իրավական նորմի մակարդակում, այլ ունենան իրական եւ արդյունավետ պաշտպանություն։ Գլուխ 3. Երեխայի լավագույն շահի սկզբունքը։ Սույն գործի կենտրոնում պետք է լինի ոչ թե ծնողների միջև վեճը, այլ երեխաների լավագույն շահը։ Հայաստանի Հանրապետության օրենսդրական միջազգային իրավական համակարգում երեխայի լավագույն շահը առաջնային չափանիշ է։ Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգրքի համաձայն ծնողական իրավունքները չեն կարող իրականացվել երեխայի լավագույն շահերին հակառակ, իսկ երեխայի լավագույն շահերի ապահովումը պետք է լինի ծնողների հիմնական հոգացության առարկան։ Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատարանը նույնպես հղում է կատարել երեխայի իրավունքների մասին կոնվենցիայի 3-րդ հոդվածին, ընդգծելով, որ երեխաների նկատմամբ բոլոր գործողություններում, այդ թվում պետական մարմինների եւ դատարանների կողմից իրականացվող գործողություններում առաջնահերթ ուշադրություն պետք է դարձվի երեխայի լավագույն շահերին։ Հետևաբար, պետական մարմինների կողմից հարցի երկարատև չլուծված մնալը պետք է գնահատվի ոչ միայն այն տեսանկյունից, թե արդյոք առանձին մարմիններից յուրաքանչյուրն իր իրավասության սահմաններում որևէ գրություն ուղարկել կամ պատասխան տրամադրել է, այլ արդյոք պետությունն ամբողջությամբ ապահովել է երեխայի իրավունքների իրական եւ արդյունավետ պաշտպանությունը։ Իմ դեպքում այդ հարցի պատասխանը ցավոք բացասական է։ Գլուխ 4. Միջազգային տարը եւ 1980 թվականի օգոստոսի 25-ի Հաագայի կոնվենցիայի հնարավոր կիրառությունը։ Սույն գործն ունի նաեւ հստակ միջազգային տարր։ Երեխաները Հայաստանի Հանրապետությունից տեղափոխվել են Ռուսաստանի Դաշնություն եւ նրանց ներկայիս գտնվելու վայրի ու ծնողական իրավունքների իրականացման վերաբերյալ առաջացել է միջպետական իրավական համագործակցության անհրաժեշտություն։ Այս համատեքստում առանձնահատուկ նշանակություն ունի երեխայի միջազգային առևանգման քաղաքացիական ասպեկտների մասին 1980 թվականի Հաագայի կոնվենցիան։ Հայաստանի Հանրապետությունում այդ կոնվենցիայի կատարման համար նախատեսված պետական մարմինների համագործակցության կարգով Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարությունը սահմանված է որպես կենտրոնական մարմին, իսկ համակարգում նախատեսված է նաև Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության եւ ոստիկանության մասնակցությունը։ Ավելին, Հայաստանի Հանրապետության իրավական կարգավորումը նախատեսում է, որ կենտրոնական մարմին դիմելու դեպքում պետք է համապատասխան ընթացակարգով պարզվեն երեխայի միջազգային տեղափոխման կամ պահպանման հանգամանքները եւ իրականացվեն համապատասխան միջոցառումներ։ Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատարանը եւս արձանագրել է, որ Հաագայի կոնվենցիայի նպատակներից են Առաջին, որևէ պայմանավորվող պետության ապօրինի տեղափոխված կամ այնտեղ ապօրինի պահվող երեխաների անհապաղ վերադարձի ապահովումը, երկրորդ, մեկ պետության օրենսդրությամբ նախատեսված խնամակալության եւ տեսակցության իրավունքների արդյունավետ հարգման ապահովումը մյուս պետությունում։ Միաժամանակ կարևոր է իրավական առումով հստակեցնել, որ միջազգային առևանգում եզրույթը Հաագայի կոնվենցիայի իմաստով ինքնին չի նշանակում քրեա իրավական առևանգում, այն վերաբերում է քաղաքացիա իրավական բնույթի միջազգային տեղափոխմանը կամ պահմանը, երբ դրա արդյունքում խախտվում են խնամակալության ծնողական իրավունքները։ Հետևաբար, ես չեմ խնդրում նախարարությանը նախապես որևէ անձի արարքը որակել որպես հանցագործություն։
Ես խնդրում եմ պարզել արդյոք տվյալ փաստական իրավիճակը համապատասխանում է Հաագայի 1980 թվականի կոնվենցիայի կիրառման նախադրյալներին եւ եթե համապատասխանում է, արդյոք կենտրոնական մարմնի համապատասխան մեխանիզմը գործարկվել է կամ ինչու չի գործարկվել մինչ այս։ Սա իմ համոզմամբ սույն դիմումի առանցքային իրավական հարցերից մեկն է։ Գլուխ 5. Պետական մարմիններին բազմաթիվ դիմումները եւ արդյունքի բացակայությունը։ Խնդրի լուծման նպատակով ես չեմ սահմանափակվել մեկ մարմնի դիմելով։ Ես տարբեր փուլում դիմել եմ պետական եւ իրավասու մարմիններին, ներկայացնելով փաստերը, առկա փաստաթղթերը եւ երեխաների վերաբերյալ իմ մտահոգությունները։ Իմ կողմից ներկայացված նախկին դիմումներից առնվազն մեկը հասցեագրվել է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանին, որտեղ մանրամասն ներկայացվել են երեխաներին տեղափոխման, նրանց գտնվելու վայրի, անհայտ լինելու, ծնողական իրավունքների սահմանափակման եւ երեխաների հետ հաղորդակցության բացակայության հանգամանքները։ Այդ դիմումով խնդրվել էր ուսումնասիրել հնարավոր իրավախախտումները, համապատասխան մարմիններից տեղեկատվություններ պահանջել երեխաների գտնվելու վայրի եւ բարեկեցության վերաբերյալ, միջամտել երեխաների հետ շփման իրավունքի ապահովմանը եւ պարզել արդյոք երեխաների արտերկիր տեղափոխման եւ հետագա մեկուսացման արդյունքում չեն խախտվել նրանց լավագույն շահերը։ Սակայն անկախ նրանից, թե տարբեր մարմիններին իրենց առանձին իրավասությունների շրջանակում ինչ գործողություններ են կատարել, վերջնական արդյունքը բացակայում է։ Այսինքն մինչև առեսօր ոչ մի բառ ու տառ, ոչ մեկից։ Իրավական պաշտպանության համակարգի արդյունավետությունը պետք է գնահատվի ոչ միայն գրությունների քանակով, այլ այն հարցով, թե արդյոք վերջնական արդյունքում անձի եւ հատկապես երեխայի խախտված կամ վտանգված իրավունքը վերականգնվել է։ Իմ դեպքում ոչ։ Երեխաների գտնվելու վայրի հարցը շարունակում է մնալ չլուծված ինձ համար։ Նրանց հետ բնականon կապը չի վերականգնվել, իսկ դատական գործընթացը նույնպես չի տվել արագ եւ արդյունավետ լուծում։ Գլուխ 6. Դատական գործընթացի ձգձգումը։ Սույն խնդրի մյուս առանցքային բաղադրիչը դատական գործընթացի տևողությունն է։ Իմ տեղեկություններով դատական գործընթացը արդեն 4 անգամ հետաձգվել է, իսկ գործընթացի սկզբից անցած ժամանակահատվածը մոտենում է 10 ամսվա։ Ես հստակ գիտակցում եմ դատարանի անկախության սկզբունքը եւ չեմ խնդրում Հայաստանի Հանրապետության արտադրության նախարարությանը միջամտել դատավորի կողմից կոնկրետ գործի լուծմանը, դատական ակտի բովանդակությանը կամ ապացույցների գնահատմանը։ Սակայն դատական գործընթացի ձգձգման փաստը, հատկապես երբ գործը առնչվում է անչափահաս երեխաների իրավունքներին եւ ծնող երեխա կապի պահպանմանը, չի կարող ամբողջությամբ անտեսվել։ Այստեղ Արկա է ոչ միայն դատական գործի ընթացքի հարց, այլ նաև ժամանակի գործոն։ Երեխաների հետ հարաբերությունների հարցում 10 ամիսը պարզապես ժամանակագրական ցուցանիշ չէ։ Յուրաքանչյուր ամիս, որի ընթացքում երեխաները շարունակում են ապրել իրենց հորից փաստացի անջատված պայմաններում, իսկ ծնողը չի կարողանում ունենալ նրանց հետ բնականon կապ, կարող է խորացնել օտարացման եւ ընտանեկան կապերի խաթարման հետևանքները։ Հետևաբար խնդրում եմ նախարարությանը իր իրավասության շրջանակում ուսումնասիրել ոչ թե դատական վեճի բովանդակությունը, այլ այն հարցը, թե արդյոք արկա են դատական կամ կազմակերպական բնույթի համակարգային խնդիրներ, որոնք հանգեցնում են նմանատիպ ընտանեկան վեճերի անհամաչափ ձգձգմանը։ Գլուխ 7. Պետական պաշտպանության արդյունավետության հարցը։ Իմ դիմումների ամբողջ պատմությունը իմ գնահատմամբ առաջացնում է ավելի լայն հարց։ Եթե անձը բազմիցս դիմում է պետական մարմիններին, ներկայացնում է փաստաթղթեր, ներկայացնում է երեխաների միջազգային տեղափոխման փաստի վերաբերյալ պաշտոնական տեղեկատվություն, դիմում է մարդու իրավունքների պաշտպանության մարմնին եւ դատարանին, սակայն ամիսներ անց երեխաների գտնվելու վայրի, նրանց հետ կապի եւ ծնողական իրավունքների իրացման հարցում որևէ շոշափելի արդյունք չկա, ապա որ պետական մարմինն է պատասխանատու վերջնական արդյունավետ պաշտպանության ապահովման համար։ Ես չեմ ակնկալում, որ մեկ պետական մարմին կփոխարինի մյուսին։ Ես ակնկալում եմ, որ պետական համակարգը կգործի համակարգված եւ արդյունահեն եղանակով։
Այդ պատճառով խնդրում եմ Հայաստանի Հանրապետության Արտադրության նախարարությանը դիտարկել սույն դիմումը ոչ թե որպես մեկ այլ առանձին բողոք, այլ որպես պետական իրավական պաշտպանության մեխանիզմների արդյունավետության հարց։ Գլուխ 8-րդ. խնդրում եմ հաշվի առնելով վերոգրյալը խնդրում եմ Առաջինը, սույն դիմումը ընդունել վարույթ եւ ուսումնասիրել ներկայացված փաստական եւ իրավական հանգամանքները դրանց ամբողջության մեջ։ Երկրորդ, Հայաստանի Հանրապետության Արտադրության նախարարության իրավասության շրջանակում պարզել, թե արդյոք իմ երեխաների Հայաստանի Հանրապետությունից Ռուսաստանի Դաշնություն տեղափոխման եւ ներկայումս այնտեղ գտնվելու հանգամանքների նկատմամբ կիրառելի է 1980 թվականի Հաագայի կոնվենցիայի մեխանիզմը։ Երրորդ, եթե կիրառելի է, խնդրում եմ տեղեկացնել, արդյոք Հայաստանի Հանրապետության Արտադրության նախարարության որպես կենտրոնական մարմնի կողմից որևէ գործընթաց նախաձեռնվել է, երբ է նախաձեռնվել, ինչ մարմինների հետ է իրականացվել համագործակցությունը եւ ինչ արդյունք է արձանագրվել։ Չորրորդ, եթե նման գործընթացը չի նախաձեռնվել, խնդրում եմ տրամադրել դրա պատճառաբանված իրավական հիմնավորումը եւ նշել, թե ինչ լրացուցիչ փաստաթղթեր կամ գործողություններ են անհրաժեշտ դրա նախաձեռնման համար։ 5-րդ, Հայաստանի Հանրապետության Արտադրության նախարարության իրավասության սահմաններում նախաձեռնել կամ ապահովել անհրաժեշտ միջպետական իրավական համագործակցություն երեխաների գտնվելու վայրի պարզման, նրանց իրավունքների պաշտպանության եւ ծնող երեխա կապի վերականգնման ուղղությամբ։ 6-րդ, համապատասխան իրավասու մարմիններից պահանջել տեղեկատվություններ երեխաների գտնվելու վայրի, նրանց իրավական կարգավիճակի, նրանց նկատմամբ իրականացված պաշտպանության միջոցների եւ նրանց իրավունքների ապահովման վերաբերյալ։ 7-րդ, պարզել արդյոք երեխաների Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս տեղափոխման եւ հետագայում հոր հետ կապի փաստացի դադարեցման պայմաններում որևէ իրավասու մարմնի կողմից իրականացվել է երեխաների լավագույն շահերի գնահատում։ 8-րդ, պարզել արդյոք որևէ իրավասու մարմնի կողմից գնահատվել է երեխաների իրենց հոր հետ կանոնավոր անձնական հարաբերություններ եւ անմիջական շփումներ պահպանելու իրավունք։ 9-րդ, խնդրում եմ ուսումնասիրել իմ կողմից նախկինում պետական մարմինների ներկայացված դիմումների ամբողջ ընթացքը եւ հնարավորության դեպքում կազմել դրանց վերաբերյալ գործողությունների ժամանակագրական եւ իրավական ամփոփում, նշելով, որ մարմինը երբ եւ ինչ գործողություն է կատարել եւ ինչ արդյունք է արձանագրել։ 10-րդ, խնդրում եմ պարզել, թե ինչու չնայած բազմաթիվ դիմումներին եւ առկա պաշտոնական փաստաթղթերին, մինչ օրս ինձ համար չի ապահովել երեխաների գտնվելու վայրի եւ նրանց վիճակի վերաբերյալ բավարար տեղեկատվություն։ 11-րդ, խնդրում եմ առանց միջամտելու դատարանի անկախությանը ուսումնասիրել իմ կողմից նշված դատական գործընթացի 4 հետաձգումների եւ մոտ 10 ամիս տևողության հանգամանքները կազմակերպական եւ համակարգային խնդիրների առկայության տեսանկյունից։ 12-րդ, եթե դատական գործընթացի ձգձգման վերաբերյալ նախարարությունը իրավասություն չունի, խնդրում եմ սույն մասով դիմումը փոխանցել համապատասխան իրավասու մարմնին, ինձ այդ մասին պատշաճ տեղեկացնելով։ 13-րդ, խնդրում եմ ապահովել, որ սույն դիմումը չսահմանափակվի միայն մեկ այլ պետական մարմնի փոխանցելով, այլ այն քննարկվի ըստ էության իրավասության շրջանակում իրականացված գործողությունների եւ դրանց արդյունքների գնահատմամբ։ 14-րդ, խնդրում եմ ինձ տրամադրել տեղեկատվություն այն մասին, թե այս իրավիճակում ինչ կոնկրետ իրավական ընթացակարգ կարող է նախաձեռնել կամ որ մարմնին դիմել, որպեսզի երեխաների գտնվելու վայրի պարզումը եւ նրանց իրավունքների պաշտպանությունը ունենա իրական ընթացք։ 15-րդ, խնդրում եմ անհրաժեշտության դեպքում ինձ տրամադրել կամ մատնանշել այն փաստաթղթերի եւ դիմումների ցանկը, որոնք անհրաժեշտ են Հաագայի 1980 թվականի կոնվենցիայի շրջանակում Հայաստանի Հանրապետության կենտրոնական մարմնի միջոցով գործընթաց նախաձեռնելու համար։ 16-րդ, խնդրում եմ հաշվի առնել երեխաների անչափահաս լինելը եւ հարցին տալ հրատապ ընթացք։ 17-րդ, խնդրում եմ սույն դիմումի վերաբերյալ ինձ տրամադրել ոչ թե ընդհանուր բնույթի պատասխան, այլ յուրաքանչյուր բարձրացված հարցի վերաբերյալ առանձին փաստարկված եւ իրավական հիմքերով հիմնավորված պատասխան։ Եզրափակիչ դիրքորոշում։ Հարգելի տիկին նախարար, տիկին Սրփուհի Գալյան,
Ես այս դիմումով այլևս չեմ ցանկանում պարզապես հերթական անգամ տեղեկացնել պետական մարմնին այն խնդրի մասին, որի մասին արդեն իսկ բազմիցս տեղեկացրել եմ տարբեր իրավասու կառույցներին։ Ես դիմում եմ այն ակնկալիքով, որ պետական համակարգը վերջապես կանցնի դիմումների ընդունումից դեպի արդյունավետ իրավական գործողություն, այս պահին խնդիրը չի կարող դիտարկվել միայն որպես երկու ծնողների միջև մասնավոր ընտանեկան վեճ։ Այստեղ առկա են a. Անչափահաս երեխաների միջազգային տեղափոխման փաստ, b. Երեխաների ներկայիս գտնվելու վայրի վերաբերյալ հոր համար տեղեկատվության բացակայություն, g. Ծնող-երեխա կապի փաստացի ընդհատում, d. Ծնողական իրավունքների իրացման խոչընդոտում, երեխաների լավագույն շահերի պաշտպանության անհրաժեշտություն, z. Պետական մարմինների բազմակի դիմումների առկայություն, իրավական պաշտպանության միջոցների գործնական արդյունքի բացակայություն, միջպետական իրավական համագործակցության անհրաժեշտություն, Թ. Հաագայի 1980 թվականի կոնվենցիայի հնարավոր կիրառելիության հարց, Ժ. Դատական գործընթացի արդեն 4 անգամ հետաձգվելու եւ մոտ 10 ամիս ձգձգվելու հանգամանք։ Այս բոլոր հանգամանքների համակցությունը իմ համոզմամբ պահանջում է պետական մարմինների կողմից համակարգված, արագ, իրավականորեն հիմնավորված եւ արդյունահեն արձագանք։ Ես չեմ պահանջում որևէ մարմնից խախտել իր իրավասության սահմանները, ես չեմ պահանջում կանխորոշել դատարանի որոշումը, ես չեմ պահանջում որևէ անձի նկատմամբ առանց պատշաճ իրավական ընթացակարգի մեղադրանք ներկայացնել, ես պահանջում եմ մեկ բան՝ ապահովել օրենքով նախատեսված իրավական մեխանիզմների իրական գործարկումը։ Իմ երեխաների հետ կապված իրավիճակը ժամանակի ընթացքում չի կարող սպասել անորոշության մեջ։ Երեխաների լավագույն շահը պահանջում է ոչ միայն այն մասին հայտարարությունը, որ երեխաների իրավունքները պաշտպանված են, այլ գործնական գործողություններ, որոնց արդյունքը տեսանելի եւ ստուգելի է։ Ուստի խնդրում եմ ձեր անձնական ուշադրությունը եւ Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարության իրավասության շրջանակում հնարավոր առավել արդյունավետ միջամտությունը համոզված լինելով, որ նախարարությունը կարող է ապահովել առնվազն այն իրավական գործընթացի գործարկումը, որը մինչ այս պահը իմ գնահատմամբ չի տվել անհրաժեշտ արդյունքը։ Ես շարունակում եմ հույս ունենալ, որ պետական իրավական համակարգը կկարողանա ինձ եւ իմ երեխաներին տրամադրել ոչ թե հերթական ձևական պատասխան, այլ իրական արդյունավետ եւ ժամանակին իրավական պաշտպանություն։ Այսքանը հարգանքներով Արման Ալբերտի Գալստյան։ Կից ներկայացրել եմ բոլոր ուրեմն փաստաթղթերը 210 թղթից բաղկացած։ Դիմում, պատասխաններ, ինչպես նաև այս դիմումը։ Այսքանն ենք ներկայացրել այսօր, սիրելի ժողովուրդ, որի մասին ես ձեզ տեղեկացրեցի։ Վաղը կներկայացնենք ուրեմն ՄԱԿ-ի գրասենյակի հայաստանյան ներկայացուցչին, այսինքն ղեկավարին, մեր դիմումը, որի մասին եւս ձեզ ես կտեղեկացնեմ։ Նորից եւ նորից ուզում եմ հորդորել, կոչ անել, խնդրել իմ կնոջը Ռուզաննա Ալավերդյանին, Ռուզաննա ջան, նորից եմ ասում, վեր կաց երեխաներին, վերցրու, հավաքվի ու արի տուն։ Որևիցե մեկին մի լսի, կապնվի իմ հետ ու վեր կաց ու արի տուն։ Ես բոլոր հարցերը կկարգավորեմ, դու անհոգ եղի։ Այս ինչ մեր ընտանիքի հետ մեր հետ տեղի ունեցել, բոլորը պատժվելու են, բոլորը պատասխան են տալու։ Ոչինչ չի կոծկվելու, չի մնալու։ Դու վեր կաց արի տուն, կապնվի հետս, երեխաներիս հանի հետս կապի։ Մայիսի 1-ից մինչև առեսօր ես երեխաներիս հետ կապի դուրս չեմ եկել։ Ինձ կապի չեք հանել դուք։ Քանի կար հեռախոսով այտենց մուկն ու կատու խաղալով կապի էին հանում, հիմա կապի էլ չեն հանում։ Երեխեքիս հանի հետս կապի, վեր կաց արի տուն, թող բոլորին ու վեր կաց արի տուն, հանգիստ, զանգի ինձ ու հելի արի տուն։ 10 ամիսը արդեն հեսա, ամսի 28-ին, օգոստոսի 28-ին 10-րդ ամիսը կլրանա։ Իսկ դու, այ հանցագործ, այ ոճրագործ, այ սրբապիղծ,
պատժվելու ես օրենքի ամենայն խստությամբ, քեզ բոլոր աջակցողները, ովքեր աջակցել են 10 ամիսների ընթացքում, կլինի պետական պաշտոնյա, կլինի դատախազության աշխատող, կլինի դատախազ, կլինի քննչական կոմիտեում աշխատող քննիչ, ով ուզում ալնի, ով քեզ աջակցել է, որը այս ոճրագործությանը մասնակցել է, բոլորը Հայաստանի Հանրապետության օրենքի առաջ անպայմանորեն պատասխան են տալու, օրենքի ամենայն խստությամբ։ Ես դա ձեզ բոլորիդ խոստանում եմ։ Ոչինչ հենց այնպես չի կոծկվելու, չի լղոզվելու, ծածկադմփոս չի արվելու։ Իմ ընտանիքի, իմ մանկահասակ, անչափահաս երեխաների ֆոնի վրա, նրանց հուսական դաշտերի վրա սենց լկտիություն անելու համար, իմ կնոջը սենց օգտագործելու, այս ամեն ինչ էս պատմությունը սենց շինելու համար բոլորդ պատասխան եք տալու։ Դու լրբի տղա պատասխան ես տալու, որևիցե մի ձևով դու չես պլստալու, քեզ օգնողներն էլ հետը միասին, ամեն ինչ պարզվելու է մինչև վերջ, ես ամեն ինչի մասին լրիվությամբ տեղյակ եմ, լրիվությամբ ինչա տեղի ունենում։ Դուք ինձ այս 10 ամիս շարունակ այսպես ձեր մատների վրա խաղացրեցիք, ուրեմն սպասում էիք, որ ես որովիցե մի գործողություն կանեմ, որովիցե մի բան ես այն չեմ անի, իմ գլխին կսարքեք, ես կանեք, այն կանեք, ոչ մեկիդ մոտ ոչ մի բան չի ստացվելու։ Ռուզան ջան, ես քեզ շատ սիրում եմ, քեզ հարգում եմ, իմ երեխեքին շատ սիրում եմ, ես իմ ընտանիքը սիրում եմ։ Ուրեմն ասի դու մենակ չես, ես քո մեջքին կանգնած եմ, ոչ մի բան չի լինելու, ոչ մի գրամ ոչ մեկից մի վախեցի, ով ինչ քեզի ասում է, ով ինչ քեզի հավատացնում է, փորձում է քեզի հույս տա, կամ չգիտեմ խափի, կամ մոլորեցնի, քեզ ուրիշ բաներ խոսա, ոչ մեկին ընդհանրապես մի հավատա։ Ուղղակի կապնվի իմ հետ ու վեր կա ծարիտուն։ Վերկաց արիտուն, այլ տարբերակ գոյություն ունենալ իմացի չի կարող։ Փող, ավտո, տներ, պաշտոն, Պողոս, Պետրոս, ինձ որևիցե մի բան հետաքրքիր չի։ Ինձ հետաքրքիր է իմ կինը, ինձ հետաքրքիր են իմ 7 երեխաները, ինձ հետաքրքիր է իմ ընտանիքը։ Իմ ընտանիքը որևիցե մեկը այս մոլորակի վրա մի մսից արունից մահկանացու չի կարա քանդի, չի կարա փլուզի։ Կլինի բարեկամ, կլինի հարազատ, կլինի պետական պաշտոնյա, ով ուզում ալնի, բացառված է, ինչ արվում է ժամանակի վրա խախ տալով արվում, նորից եմ ասում, ինչքան ժամը, ժամացույցի վրա, մի ժամ էլ ավել, ձգվի, էլի, մի հատ շաբաթ կիրակի, մի հատ էլ երկու շաբթի, մի ժամ էլ նորից ձգենք, ինչքան ձգեք, այնքան ավելի վատա լինելու բոլորիդ համար։ Նորից եմ ասում, վատա լինելու բոլորիդ համար, շատ վատ։ Ես կանգ չեմ առնելու, ես չեմ նահանջելու, իմ համար ամենաբարձրագույն արժեքը իմ կյանքում դա իմ ընտանիքն է, դա իմ երեխաներն են, դա իմ կինն է, դա իմ սոցիումն է։ Դրանից այն կողմ իմ համար արժեք գոյություն չունի։ Սա իմացած եղեք։ Որևիցե մի ձևով ինձ զսպելու, ինձ կաշկանդելու, իմ գլխին գործեր կարելով, շինծու, ջեբս մարդիկ բերել գցելով, ինչ որ սենց ուզենալով շփոթացնել, սենց չի դառնալու։ Նորից եմ ասում, լրբի տղա հանցագործ, քեզ եմ ասում, չի դառնալու, չի ստացվելու քո մոտ, ոչ քո կամքը, ոչ էլ մարդկանց շահագրգռվածությունը, չի ստացվելու, չի լինելու։ Ոնց որ սա նման է գլխով անդադ գնաս գաս պատին խփես, արուն լվիկ ես ելնելու, բայց չի ստացվելու։ Իզուր մի վիճակը քո նման հանցագործի, որը որ չգիտեմ, սենց ուզում է փրփուրներից կախվի, ուզում է սենց ինչ-որ իմիտացիաներով, նոր սցենարներով, ինչ-որ նոր մտորումներով, կակնի բուծ, մի քիչ էլ սպասենք, կարող է մի բան փոխվի, մի քիչ ձգենք, հեսա դատավորը տենանք ինչ ասում, սեպտեմբերին սենց կլինի, նրան էս կլինի։ Կանգ առեք, ձեռներդ հեռու քաշեք իմ երեխեքից, իմ ընտանիքից, իմ կնոջից։ Չի ստացվելու, ես իմ կնոջից չեմ հրաժարվելու, իմ երեխաներից չեմ հրաժարվելու, դա բացառված է։ Ոնց որ դուք ձեր ծնված տեղից, ձեր մոր արգանդից, որ դուրս եք եկե, կմտնեք հետ ներս տեղը, եթե դա հնարավոր կլինի, որ դուք հետ ներս մտնեք ձեր մոր արգանդի մեջ, այտենց ուրեմն հնարավոր կլինի, ես հրաժարվեմ իմ ընտանիքից կամ իմ կնոջից։ Էլ ինչ ասեմ, որ ձեր նման տուպոյների ուղեղին հասնի։ Իսկ այն ինչ ոճրագործություն, ոտնձգություն իմ ընտանիքի նկատմամբ արել եք, ու իմ նման անմեղ մարդու, որ Աստծո առաջա
անմեղ եւ առհասարակ այս 10 ամիսին sense կտանքների եք ենթարկել, դրա համար բոլորդ պատասխան եք տալու։ Բոլորդ պատասխան եք տալու։ Ով որ աջակցել է, ով որ այս ամեն ինչը կոծկել է, ով որ թաքցրել է, ով որ համաձայնվել է, ով որ այս քայլին գնացել է։ 2 կոպեկի, 2 գրոշի, զղկտվելիքի, որ մի ավել քյաբաբ շատ ուտի, մի ավել խորոված շատ ուտի, մի քիչ կոմֆորտան մեջ մնա, մի քիչ ռեմոնտարաստան մեջ մնա, լավ կյանքի տեսլականներով խապնված, հեքիաթներով խապնված։ Ոչ մի բան ուրեմն ձեր մոտ չի ստացվելու։ Դուք պարտված ոչնչություններ եք, տականքներ, մարդկային խզբզանքներ եք դուք, որ դուք նման քայլ եք գնացել։ Դուք Աստված չունեք, դուք Հիսուս չունեք, դուք եկեղեցի չունեք, դուք չգիտեք կրոնն ինչա, դուք չգիտեք մարդկային արժեքներն ինչա, դուք չգիտեք հոգևոր արժեքներն ինչա, դուք սահմաններ չունեք, դուք լկտի, խուժան, բեսպրիձել, պոռնիկի վաստակներ եք, հանցագործ, լրփի տղեկ եք դուք, որ ես արարքին գնացել ես դու ու քեզ էլ աջակցել են, այ լրփի տղա, որ դու իմ կնոջը այս վիճակների մեջ դնելով այդ խեղճ այսենց կալեկալմը չէ, ուղեղը լված է, սենց շինես, սենց սարքել ես, այս մարդու գլխին այս ամեն ինչը սարքել ես, չի ստացվելու քո մոտ, ատկազի վրա հանգարց հույսդ չդնես, հանգարց հույսդ չդնես, որ կարաս 10 ամիս լավ ռուզանի ուղեղը լվաս, էփես, որ ինքը ատկազի վրա հիմնվի, չի ստացվելու լկտի քո մոտ, չի ստացվելու, եղավ, իսկ որ հիմա միջև հիմա որ դու ապրում ես, շնչում ես, որ կաս, էդ իմացի իմ շնորհիվ է, որ ես թույլ չեմ տվել իմ շրջապատին, իմ ընկերությանը, ինձանով, իմ ընտանիքով մտահոգ մարդկանց, որ քեզ վնասեն կամ քեզ վնաստան, թե քո նման ճիճուն մի բաժակ ջուր ուղակի, սենց պրոստը բերաններս կողողենք ու քո նմանին դուրս կպզսնենք։ Եղավ, որ դու իմ նման տղուն փորձել ես այսպես վիճակների մեջ գցես, այլ լրփի տղա, դու անարգված ես բոլորի կողմից արա, քո նման պիղծը, դու անընդունելի պիդաֆիլ ես, պիդաֆիլ, մանկապիղծ պիդաֆիլ ես, որը կարա իր հաճույքների համար, իր պրինցիպների համար, որովհետեւ մեկի համար պատվեր անելու համար, այսպես լկտի քայլերի գնա ու այսպես ուզենա մարդու գլխին շինի։ 2 կոպեկ փող խաղցնելով, իրավիճակներ ստեղծելով, չի ստացվի քո մոտ։ Տեսար այդքան մարդու գլխին շինեցիր, այդքան մարդկանց կանանիքին այտենց անմարդ թողեցիր, այդքան ընտանիքներ քանդեցիր, եկար, տես ինչի ռաստ եկար։ Չէիր պատկերացնում, որ կարողա ստեղ սենց տատը ամեն անգամ գաթա չբերի, այլ լրփի ծնունդ։ Լրփի ծնունդ ես դու։ Եղավ, պարտված լրփի ծնունդ ես դու։ Պարտված դու տեղ չունես էթալու։ Ու հանգարց չկարծես, որ կարողա ինչ-որ մի ձևով, ինչ-որ մի բան քո մոտ ստացվի։ Այ կեղտի ծնունդ։ Սա վերաբերում է այդ հանցագործ լրփի տղուն, որը իմ ընտանիքի նկատմամբ այս ամեն ինչը կազմակերպել է, իրան էլ օգնող լրփի տղեկը օգնել են, որոնց անուններն ու ազգանուններն անգիր գիտեմ։ Եվ նաև կան մարդիկ, ովքեր կասկածվում են, նրանք եւս կկանչվեն հարցաքննության։ Բայց չեն կանչվի հարցաքննության։ Ճիշտ է իմ բարևորով է գրված է, որի համար ստորագրում եմ։ Չէ, այտենց բանավոր չեք հարցաքննվելու։ Նորից եմ ասում, պոլիգրաֆ տեսակի սարքով դուք պետք է հարցաքննվեք։ Ձեր նման լրփի տղեկը, որ չկարանաք մի միլիմետր հանգարց այս կողմ են կողմ տակ։ Եղավ։ Իսկ ես Ռուզան ջան, այս եթերից եւս խնդրում եմ, ուղղակի թողես ամեն ինչ, մոռացի բոլորին, ով ինչա խոսացի, ով ինչ արե, երեխեքին վերցրու, հավաքվի, զանգ տուր ինձ, կապնվի ու հելի արի Հայաստանի Հանրապետություն։ Հելի արի, այս իրավիճակից դուրս գանք։ Ես էլ, դու էլ, մեր երեխեքն էլ, մեր ընտանիքն։ Այլ տարբերակ, գոյություն ունենալ չի կարող, պրոստի իմացի, չի կարող, դա բացառված է։ Այդ ամենապակասը պետք է ես մեռած լինեմ, պետք է ես մեռնեմ, որ այս ամեն ինչը վերջանա։ Ուրիշ այլ տարբերակ գոյություն չի կարող ունենալ։ Իսկ ինձ դուք չեք կարա մերցնեք, որտեվ ինձ պահողը Հիսուսն է, իմ Աստվածն է, ես Աստծո պահած տղա եմ, եղավ։ Ես ավելի ուժեղ եմ, քան դուք պատկերացնում եք։ Եթե մտածում եք, որ ես թույլ եմ, ես ավելի ուժեղ եմ, քան դուք պատկերացնում եք։ Ես նահանջի որևէ մի տեսակ չունեմ։ Ես իմ ընտանիքի համար պատրաստ եմ կանգնած մեռնելու։ Իմ երեխաների, իմ կնոջ, իմ ընտանիքը որևէ մեկը չի կարա խեղաթուրի, կանանց աջակցման կենտրոն չէ, ով ուզում ալնի։ Իսկ ինչ վերաբերում է կանանց աջակցման կենտրոնին, ես անպայման դատի եմ տալու կանանց աջակցման կենտրոնին։ Սա էլ ասեմ, անպայման։ Դա կանանց աջակցման կենտրոն չի, դա տուն քանդողների փողերի լվացման կենտրոնն է, որոնք խեղաթուրում եւ քանդում են հայկական ընտանիքները։ Բարից բուն իմաստով, արդեն իսկ հավաքված վկաներ կան, լիքը այդ տվյալ աջակցման կենտրոնից տուժված, ուրեմն բռնության պիտակը բրեկները կպցրած
կանայք կան, բոլորին օրեկան հավաքագրում ենք, արխային եղեք, դուք լավ գործով չեք զբաղվում Հայաստանի Հանրապետությունում, դուք թացը շորի հետ խառնել եք, դուք բենզինիստի, մորֆինիստի, նարկոմանի, մյուսի ընտանիքը խառնել եք նորմալ, շատ բարեկեցիկ ընտանիքների հետ ու դրել եք նույն նժարի վրա, հավասար տեղում, որի համար, նորից եմ ասում, այս ինձ սենց վիճակների համար ապահովելու, յանի դուք աջակցել եք իմ ընտանիքի, դուք քայքայ ու քանդել եք իմ ընտանիքը։ Այսինքն եթե ես թույլ տղամարդ լինեի, հիմա վաղուց արդեն 7 ամիս առաջ պետք է գերեզմանում պարկած լինեի, էլի, դուրս է գալիս։ Ձեր նմանի պատճառով, էլի։ Այսքանը սիրելի ժողովուրդ, վաղը նորից կմտնեմ եթերի ժամանակ, ուրեմն կասեմ, թե Մակի գրասենյակին ինչ դիմումով ենք հանդես եկել, բրիտանական անգլերենով արդեն իսկ դիմումը պատրաստվում է, ելույթ կունենամ, ելույթի ժամանակ ուրեմն ձեզ կտեղեկացնեմ։ Սիրում եմ բոլորից, շնորհակալ եմ անչափ հոգաչափ բոլորից հետ, ինձ լսելու, իմ դարդը, իմ ցավը, իմ երեխաների, իմ ընտանիքի այս վիճակների իմ հետ կիսելու համար։ Բոլորից անչափ շնորհակալ եմ, ես ձեր սաղի ցավը տանեմ, ես ձեր սաղի կյանքին մեռնեմ, ես ձեր խոնարհ ծառանեմ 24 ժամ 365-ից 66 օր։ Բոլորից սիրում եմ, բոլորովդ ուժեղ եմ, հզոր եմ, դուք եք իմ դեղը, որ որ մարդ պետք է հանգստացնող դեղ խմի, որ հանգստանա, ամեն մի ձեր նամակը, ամեն մի ինձ զանգը, էլ TikTok-ով, էլ YouTube-ով, էլ Facebook-ով, Messenger-ով, անձնական համարից ինձ ամեն րոպե ուժատալի, ամեն րոպե ինձ կանգուն է պահում, որ ես իրավիճակից ես կարողանամ փրկեմ իմ ընտանիքը, իմ երեխաներին, իմ կնոջը։ Ես ձեր սաղի ցավը տանեմ, լավ մնացեք, բարի գիշեր եմ ձեզ մաղթում, ամենայն լավն ու բարին։ Միշտ նոր հանդիպում։